Հետախույզի օրագիրը, հետախուզադիվերսիոն առաջին ջոկատի հիմնադիր և հրամանատար Վովա Վարդանովի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ, եթերում է հետախույզի օրագիրը, ես Վովա Վարդանովն եմ։ Մի քանի օր առաջ մի հաղորդման պես բան գրեցինք, որը եթեր չգնաց, բայց համացանցում տեղադրվեց, դա ոնց որ փոխադարձ կապի միջոցներից մեկն էր։ Ամիսը մեկ կաշխատենք նման հաղորդումներ գրել, որ դուք ձեր հարցերը կարողանաք անմիջապես տալ, եւ ես կփորձեմ պատասխանեմ ձեր հարցերին։ Ձևաչափը կարակ լրատվականի կայքում տեսնեք էլի, այնտեղ Facebook-ի անեջով բաներ, ոնց որ պրյամո էֆիր, լավ բաներ, մի քիչ ծանր էր, երկար էր քաշում, բայց ինձ դուր եկա, ու այն արձագանքները, որ լսել եմ, մարդկանց էլ էր դուր եկել անմիջապես, ասենք, իրենց հարցերի պատասխանները ստանալ էլ, ոչ թե սպասել, յակա լինի, մի հաղորդման մեջ յա չի լինի։ Այսօր բանում մի համակարգում գնացել էի, թղթաբանության բանի հարց կար, ու անսպասելի մի մարդ հանդիպեցի, Պատրոն Հովոն, շատ հետաքրքիր տղա էր, մականունը Պատրոն, ես հիշում էի Պատրոն մականունը, բայց իր անունը կամ չեմ էլ իմացել, կաշխատեմ իրան բերեմ հաղորդում գրելուց, բայց քանի որ ես միշտ ասում եմ հյուր կբերեմ, ես մեկին են մյուսին, ու մեկը կամ զբաղված ա լինում, կամ ինչ-որ պրոբլեմներ ա ունենում, դրա համար չես կարողանում անպայման, ոնց որ ասած, խոսքի տերը լինես, մոտակա ժամանակներում այդ հյուրերին հրավիրել, բայց իմ հայտարարած մարդիկ, ես ամեն ինչ կանեմ, որ իրանք գան ստուդիայում ու շատ հետաքրքիր զրուցակիցներ են ու բան են պատմելու։ Պատրոնին ինչի համար հիշեցի, ուրեմն ուզում եմ խոսամ մի դեպքի մասին, մի գուցե նմանատիպ մի բան էլի հիշեմ ասեմ, բայց 91 թվականին օգոստոսին Հադրութ էինք գնացել, Հադրութի շրջանի Մոխրենիսում էինք մնում, շատ լարված իրավիճակ էր, այդ իր ժամանակներն էր, երբ որ Գեկաչեպեն այ նոր եղել էր, Գեկաչեպեն ոնց որ ասած պրավալի էր ենթարկվել, և օգոստոսի վերջից ընդեղ կար լարվածություն, նաև զինվորների մոտ ապակողնորոշում կար, զինվորականների մոտ, սովետական, ռուսական զինվորականների մոտ, և մենք փորձեցինք, ասենք, ինչ-որ տեղ մի գործ անել ընդը։ Ես ծանոթացա Լեննականից մի տղայի հետ, որը ադինոկի որկ մականումն էր կրում, ինչի համար հենց Սամվելին հիշեցի այդ ադինոկի որկին։ Ասեմ, մարդիկ ընդհանրապես պատերազմին մասնակցելուց կամ ինչ-որ լարված իրավիճակներում, երբ որ գտնվում են, անկախ իրենցից օգտագործում են այն ինֆորմացիան նմանատիպ իրավիճակների վերաբերյալ, որ իրանք ունեն իրենց գլխի մեջ, իրենց մարմինն ա նման գործողություններին ծանոթ։ Ուրեմն ադինոկի վոլկի հետ, Սամոյի հետ, մի շփոթեք, ասենք Արոյին Հանդոյան էլի, ադինոկի վոլկ մականունով, նա բանի մեջ, մարտի մեջ մտնելուց կանգնած քայլելով այդ գնում էր, ես երևի մի 3 մետրի վրա էի, երբ որ սկսեցին փոխադարձ կրակել և նա էլի չէր պարկում, ես շատ արագ գլորվեցի իր կողմ, ծնգին բրթելով պարկացրեցի, ասեց, ինչ ես անում, բան, կարճ ասաց, ինքը ուզում էր ոտի կանգներ, ես չկարողացա իրան զսպեմ, ինքը ոտքի կանգնա, ու այդենց խիզախաբար կրվում էր կանգնած, քայլելով, իրեն այդ ժամանակ բան չկպավ, կրակոցներ չկպան, երկրորդ բոյի ժամանակ, էլի երևի մի 7-10 մետր հեռավորության վրա էր, ես չէի կարում դուրս գայ, կրակում էին փամփուշները, ասենց կողքներս խոպում էին, ու ինքը էլի ոտքի վրա կանգնած, հայհոյելով, հելեք տղեր, ոնց էս բաներ գոռալով,
մի քիչ առաջ էր եթում կայնում կրակում էր, ոնց որ կինոներից ոնց որ այդ ամեն ինչը վերցրած լիներ։ Դա խիզախության նշան է, բայց բավականին անմիտ առարկա։ Հետագայում, երբ որ սեպտեմբերի վերջ մենք վերադարձանք, հա, իդեպ, ինքը ասում էր, դու վախենում ես, դու պարկի, ես չեմ վախենում, սենց բաներ, իհարկե տհաճ նման բան դսել, բայց այդ խիզախ պահվածքը բերեց նրան, որ ինքը մի քանի ամիս հետո զոհվեց, ու էլի այդ մարտի ժամանակ, որում զոհվել էր, նա էլի կանգնած էր կռվում, խիզախաբար առաջ էր քայլում, մեզ պետք չի այդ տենց երիտասարդներին դաստիարակել, ռազմական գործի հետ ծանոթացնել, որ իրենք այդ աստիճան անտարբեր լինեն իրանց կյանքի նկատմամբ կամ չհասկանան, որ դա շատ վտանգավոր է։ Ոչ մի ձևով, կարճ ասած, ավելի արդյունավետ կրակը համ, երբ որ դու, երբ որ ոչ թե կոնքիդ հենած զենքդ կրակում ես, այլ երբ որ նշան ես բռնում ուսի դնելով, նայելով, ասենք, այդ պրիցելնի հարմարանքներով, հաստատ ավելի արդյունավետ ես կրակում, քան ադբիդրա կրակելուց։ Դա մեկ։ Երկրորդը, դու երբ որ պարկած ես, դու որպես տիրախ փոքրանում ես, իսկ այդ հերոսաբար զոհվելը, դա չեմ կարծում, որ ճիշտ բան է։ Ես հիմա ոնց որ քարգը լորեմ իմ մարտական ընկերոջ վրա, բայց դա այդպես չի, ես շատ բանով եմ հիշում Սամվելին, լավով եմ հիշում, ինքը շատ լավ մաքուր պարս տղա էր, բայց ինքը իր ռազմական գիտելիքները ստացել էր ֆաշիստական Գերմանիայի հետ պատերազմի մասին ֆիլմերով, եւ ասենք նորմալ բանակ չծառայելով, նորմալ վարժանքներ չտեսնելով, նա այդ ձև էր կռվում, ինքը ոնց գիտեր այդ ձև էր կռվում, եւ դա համարում էր ճիշտ, որովհետեւ եթե սովետական ֆիլմերը հիմա բարձրացնեք, նայեք, այնտեղ ոնց էր, կամ գերմանացին սենց ադբիդրա շմայսերը կրակելով, սենց աջ ու ձախ լցնելով փամփուշները, կրակոցները, գնում էր ու հաղթում էր, կամ էլ արդեն սովետական զորքերն էին այ այտենց արդեն վազելով, ուրա գորալով գնում ու հաղթում էին։ Մենք հիմա մի հատ բացասական երևույթ ունենք, մենք մեր պատերազմի վերաբերյալ մեր կարծիքները ձևավորում ենք պատերազմի մասնակից տղաների միջոցով շատ հաճախ։ Դա դրական է, իհարկե, դրական է, որովհետև փորձի փոխանակում, բայց փորձի փոխանակում որտեղ, ուղղակի զրույցներում, ֆիլմերում, ոնց ասեմ, հանճարեղ ֆիլմերում, որտեղ որ պատերազմի մասին 90-ական թվականների այդ փուլի մասին կադրերը կամ ծիծաղ են առաջացնում, կամ վրդովում ենք, որովհետև այդպես չի, այդպես չեն կռվում, այդպես իրար կողք չեն կանգնում, իրար կողք չեն, ասենք, սենց շարքով լցվում կրա, կարճ ասած շատ բացասական բաներ կա, որ մարտի դաշտում կբերի այդենց հերոսաբար զոհվելուն, երիտասարդները այդ ֆիլմերի վրա են կառուցում իրենց գիտելիքները, սեղանի շուրջ զրուցելով, երբ որ ասենք քիչ մը գինով ցած պատերազմի մասնակիցը հիշում է, ասենք, իր բազմաչարչար տարիները, որ ինքը կամ ամիսները, որ ինքը պատերազմի դաշտում անցկացրել, ասենց վառ մեկ, երկու օրինակներ է հիշում, որտեղ էս մի բանը արվեց, էն մի բանը արվեց, դա փորձի փոխանակում չի, դա ավելի շուտ վնաս է հասցնում երիտասարդությանը, քան օգուտ է տալի։ Ես մշտական կոչ եմ անում ու հիմա կրկնում եմ իմ կոչը, որ բոլոր այն մարդիկ, ովքեր որ պատերազմին մասնակցել են և տիրապետում են որոշ ռազմական գիտելիքներին և պատրաստում են կիսվել մեր երիտասարդության հետ, դիմեն մեզ, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի այդ մարդիկ կարողանան երիտասարդության հետ շփվեն և իրենց փորձի փոխանակում տեղի ունենա իրենց մարտական ուղին, ձեռք բերած մարտական ուղու ընթացքում ձեռք բերած գիտելիքներն ու հնարքները իրենք կարողանան փոխանցեն բաներին, նոր աճող սերունդներին։ Ուրեմն, սրանից երևի մի ամիս առաջ հատուկ նշանակության
ազգային անվտանգության զորամասի վետերաններով հավաքվել էինք, ես ընդեղ մի բան ասեցի, ես ասեցի, դուք Թուրքից վերանեք, եթե երիտասարդության հետ չեք պատրաստվում, կիսվեք ձեր գիտելիքներով, ձեր փորձով և ձեր ունակություններով։ Նույնը վերաբերվում է ցանկացած պատերազմի վետերանին, որը ունի իր մեջ շնորք երիտասարդության հետ աշխատելու, որը ունի ձեռք բերած գիտելիքներ և ունակություններ, ու այդ ամեն ինչը պահում է իր մեջ, ոնց որ ընդհարախ արեստավորները, որոնք որ կոշիկը կարելու ինչ-որ ձև գիտեին, որը որ երբեք չէին փոխանցում իրենց աշակերտներին, աշակերտը պիտի նայելով մի ձև գողանար այդ հնարքը, որ ճիշտ կոշիկը կարեր, ջուրը չքաշեր, նույնը վերաբերվում էր շատ ու շատ այդ ուստայական պահվածքը, որ չկիսվել երիտասարդության հետ, թող իրանք ինքնուրույն գան դրան հասնեն, դա շատ վատ բան է, դա շատ վատ երևույթ է, այդ ուստայական, վարպետական պահվածքը, պրիտոն բացասական երանգով եմ ես այդ բառերն ասում, դա սարսափելի վատ է, որովհետև երիտասարդները դաստիարակվում են ստերով, կեսով ճշմարտություններով, ֆիլմերով, գեղարվեստական և ասենք շատ հաճախ են մարդկանց պատմածներով, ովքեր որ պատերազմին եթե մասնակցել են, են իրանց պատմածը իրականում այդպես չի եղել կամ ուրիշ մարդու հետ տեղի ունեցել։ Եթե ուզում եք մեր երկիր ապագա չունենա, եթե ուզում եք մեր պաշտպանական համակարգը թույլ լինի, ուրեմն դուք Թուրքի ուզածն եք ուզում, իսկ եթե այդ իմ ասածը ասենք ձեր անձի հետ չի բռնում, ուրեմն ձեր ցավը տանեմ, պատերազմի մասնակիցներ ջան, ազատամարտիկներ ջան, վետերաններ ջան, կիսվել է պետք երիտասարդության հետ, ու կիսվել ոչ թե բաժակաճառերով, այ ոնց որ շատերն են հայրենասեր բաժակաճառերով, դուք էլ կարգին մարդ եք բաժակաճառերով, հա, այդպես է պետք հասկանալ։ Եթե այդպես չի, ու դուք իրոք կարգին մարդիկ եք, ուրեմն երիտասարդության հետ փորձի փոխանակում է պետք կազմակերպել։ Նման համակարգ այս պահին մի քանի հատ կա Հայաստանում, որից մեկը մեր ոման է, ողջ մնալու արվեստ կազմակերպությունը, և այդ կազմակերպությունը ամեն ինչ անում է, որ պատերազմի մասնակից որակով բարձր զինվորականության, ասենք գործին ծանոթ մեր ազատամարտիկները կարողանան կիսվել և իրենց գիտելիքները փոխանցեն երիտասարդներին, այն մարդկանց, ովքեր որ կամավորագրվել են մեր գումարտակում, կարճ ասած, տղերք եկեք, դիմեք, կարող եք ռադիոյի համարին զանգել, կարող եք կայքով կապնվել, ՎՈՄԱ հայատար կամ լատինատար, voma.am կապնվեք, մենք անպայման կպատասխանենք, կապ կհաստատենք, փորձենք հասկանանք, ինչով եք դուք կարող, ասենք, պետական լինել մեր երիտասարդության համար, և ձեզ կներգրավենք այդ գործերի մեջ, որը մենք անում ենք։ Ուրեմն մայիսի 1-ից մինչև 10-ը պատրաստվում ենք հավաքներ կազմակերպել Ռուսաստանից, շեշտը դրվում է հիմնականում Ռուսաստանից մեր հայրենակիցների վրա, ուզում ենք օգտվել այդ մայիսյան 10-որ արձակուրդներով, որ Ռուսաստանում ընդունված է պետականորեն, այդ 10-որյա արձակուրդները 1-ից մինչև 10-ը մայիսին, հույս ունենք որոշակի քանակ մեր հայրենակիցները, երիտասարդները մեծ մասամբ կան ու մասնակցեն, սովորեն զենքին, սովորեն իրար հետ հարաբերվել, ասենք կռվի դաշտում, աչից, ձախից, առաջ գնալ, թիկունք պահել, որոշ մարտավարական հնարքներ, զենքին տիրապետել և այլն։ Ընկերներ, ախպերություն, դիմեք մեզ, փորձենք ձեզ դարձնել ավելի պետական, նույնիսկ այս ձեր տարիքում, նույնիսկ ասենք այն վիճակում, եթե դուք արդեն չեք կարող կռվի դաշտ դուրս գալ, գոնե թող դուրս գա ձեր դաստիարակած զինվորը, գոնե թող դուրս գա կռվի դաշտ ձեր հնարքներին տիրապետող երիտասարդությունը, շատ բան չի պահանջվում ձեզանից, բայց գոնե ցանկությունը պիտի լինի, իսկ եթե ցանկությունը լինի, կապնվեք, մենք մի բան որոշենք։ Ես մի օրինակ եմ ուզում բերեմ,
շատ հոյակապ արցիլիրիստ կա մի տղա, որին ամեն գնով փորձում եմ, ասենք, ներգրավեմ, որ արցիլիրիստ բանա հրետանավորների հետախուզական որոշ գիտելիքները բանա, ասենք, այդ կարողանանք երիտասարդներին նորմալ մակարդակով սովորացնենք, այս տղան, ուրեմն, չեմ ուզում անունը տամ, նեղացածային աստիճան, որ ընդհանրապես չի ուզում այդ գործի հետ ընդհանուր ոչ մի բան ունենալ, բայց պատկերացնում եք ինչ վատ բան ա տեղի ունենում մի հոյակապ մասնագետ այսօրով, ինչ-ինչ պատճառով, պատերազմի դաշտի փորձով, բանով, ոնդե ինչ-ինչ պատճառով նախարարության հետ ընդհարվել է, իրեն ծառայությունից հանել են, և այն աստիճանը ընդհարված, որ ազգին օգուտ չի ուզում տալ։ Չէ՞ որ մեր պաշտպանական համակարգը կամ պաշտպանության նախարարությունը միակ ազգի բաղադրիչը չի, մեր ազգի բաղկացածը նաև այն մարդկանցով, ովքեր որ այդ նախարարության մեջ չեն մտնում։ Տղերք, եթե կան ձեզանից մարդիկ, ովքեր որ այդ մեր ընկերոջ, որը որ չի ուզում մեզ օգնական լինի, որով հետև պաշտպանության նախարարության հետ ինչ-որ պրոբլեմներ ա վախտին ունեցել, մի նայեք դրան, խնդրում եմ, նայեք այն երիտասարդներին, որոնք ձեզ սենց ընկալող հայացքներով նայելու են, փորձելու են ամեն ինչ, ասենք, նույնիսկ ասենք, այն ինչ-որ ձեր համար կասկածելի կարա թվա, իրանք որպես բացահայտ ճշմարտություն կընդունեն։ Մեր երիտասարդները լավն են, մեր մեղքնա, որ իրանք շատ քիչ բան գիտեն, մեր մեղքնա պատերազմի մասնակիցներ, նորմալ զորքերում ծառայացներ, մեր ասելով ես դրա հետ եմ, ուրեմն նորմալ զորքերում ծառայած, թե պատերազմի մասնակից, որը որ գրագետ կարա կիսվի իր գիտելիքներով երիտասարդության հետ, այդ մարդիկ այսօր, եթե չեն օգնում ես գործին, թուրքից վատն են, թուրքից վատն են մեր ազգի նկատմամբ։ Բնական անդրանք, ովքեր որ ինչ-որ կառույցներում ուժային ընդգրկված չեն և իրենց գործը ուրիշ տեղ չեն անում, ազգի համար պիտանի գործ անելը։ Կոչ եմ անում, տղերք, դիմեք մեզ ՈՄԱ-ին, ողջ մնալու արվեստ, կամ զանգեք ռադիոյին։ Հաղորդումը հաղորդում չէր, կարելի ասել ավելի շատ բաներ ուղերձ պատերազմի մասնակիցներին և նորմալ զորքերում ծառայած տղաներին, ովքեր որ կարան պիտանի լինեն մեր ռեզերվիստներին, մեր երիտասարդներին, ովքեր որ բանակում չեն ծառայել ու բանակում չեն էլ ծառայի, գոնե այդ բանին նայեք, մարդիկ նույնիսկ գալիս են մեր մոտ, զենքը չգիտեն ինչ բանա, չգիտեն որ կողմից ա չափազանցնում, բայց չգիտեն որ կողմից ա փամփուշտ դրվում, որ ուղղությամբ ա գյուլեն թռնում, այտենց երեխեքին կարելի ա կռվի դաշտ թողել, որ իրանք էթան իսկական մատաղացու լինեն, չի կարելի, ու եթե իրանց հետ բան պատահի, հավատացեք, մեղավորը դուք եք լինելու, որովհետև դուք ժամանակին չեք կիսվել այդ տղաների հետ ու աղջիկների հետ, դուք ժամանակին չեք արձագանքել այդ նման, ասենք, կոչերին, և թողել եք, որ այդ երեխեքը ինչ-որ տեղ մնան չպարապած, չսովորած, իսկ հայրենիք պաշտպանելը պետք է։ Մենք կամաս-կամաս ծերանում ենք ու կգա մի պա, ի վիճակի չենք լինի, նույնիսկ ասենք, չգիտեմ ընդե, մի փոքր կռանալ և կոշիկ կոշկել, ուր մնաց կռվի դաշ դուրս գալ։ Տղերք, դիմեք, խնդրում եմ։ Այսքանով երևի վերջ, բարով մնաք, ստեսություն։ Դուք լսում եք Լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106.5